on it. Great. Հաջորդի հյուրեր, հաջորդի ներկաներ, ցանկանում էի միջոցառումը սկսել, կներեք, ես մի քիչ լացկանամ դարձել, ցանկանում էի միջոցառումը սկսել մեր 2020 թվականի զոհված հերոսներին ծափողջունների ներքո, սակայն վերջին պահին իմացա, որ նաև մեզ հետ չէ կոմանդոսը. Հպարտ եմ, որ այս ընթացքում անցած տարի պատիվ եմ ունեցել հենց այս սրահում կոմանդոսին պատվել շնորհակալություն եկեք բոլորս ամեն դեպքում անկախ ամեն ինչից Ցավերը շատ-շատ են մեծանում, եթե բոլորս ծափահարենք, որ կարողանանք ներենք հաղթահարենք. Մի կարևոր խնդրանք եմ ունեմ բոլորի, խնդրում եմ, որ չքաղաքականացնենք այսօր։ Միաժամանակ խնդրում եմ, բոլորս ծափողջուններով հիշենք, որ 1993 թվականին հենց այս օրը ազատագրվեց Քարպաճառը, որը մերն է։ Երանի մեզանից ոչ մեկ չհանդիպեր քաղաքականությանը։ Երանի մեզանից ոչ մեկ չլիներ քաղաքականացված։ Երանի մենք ապրեինք մշակութային, ուժեղ, խրող, անկախ Հայաստանում։ Ես կսպասեմ, խնդրում եմ Կարին Տոնյանին տեղավորեք։ Մարիամ ջան, որ խնդրեմ։ Մայրության և եղեցկության տոնի կապակցության հիմա դալիճում բոլոր կանանց կբաժանվեն ծաղիկներ։ Արգելիներս, իրականում իմ սենարը հիմա ինձ մոտ չէ, եթե կարող եք տվեք իմ սենարը, դա չի։ Իդ շապշան նուղում է, 93 թվականի մարդի 39-ին էլ ազատագրվել է եղնիկները, կարող են ծափահարել։ Ելի ներկաներ, ցանկանում եմ տեղեկացնել ձեզ, որ մենք իսկապես ունիկալ ազգ ենք։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետո, երբ ամեն ինչ իսկապես օրհասական էր, այդ ժամանակ մի դեպք է տեղի ունեցել, որը ցանկանում եմ այսօր ձեզ ներկայացնել։ Բելգիայի մեր հայությունը ուղարկում է դեղորայք Հայաստանի Հանրապետություն օգնություն։ Դեղորայքը
տեղափոխում են Նիդերլանդների թագավորություն։ Նիդերլանդների թագավորությունից գալիս է Մինսկ։ Մինսկից գալիս է Հայաստան։ Ես ուրախ եմ, որ այստեղ եմ Մաքսային կոմիտեի, պետ եկամուտների կոմիտեի աշխատակիցները։ Ուրեմն գալիս է Հայաստան, Երևանում դիմավորում ենք Բեռը և տեղափոխում Աբովյան քաղաքի պաշտպանության նախարարության պահեստային զորամաս։ Եվ բացում ենք Բեռը։ Ես անպայման փոխանցեմ մեր բժիշկ Նարեկին, ամբողջությամբ մորֆի են ուղարկել։ Այսպիսի բան, այսպիսի ունիկալ երկրում մենակ կարա տեղի ունենա, ժողովուրդ, հասկանում եք, օգնության համար մորֆին ուղարկել էին, որպեսզի կարողանան մեր տղաներին։ Եկեք ծափահարենք նաև մեր բժիշկներին և մեր Սյունիքում ապրող հայությանը։ Գիտեք, դրվագները շատ են, խոսքերը շատ են, շատ ասելիք ունենք։ Սա պատահական չի, որ այս օրինակը բերում եմ։ Մենք այնպիսի ապրումներ ենք ունենում, որ ամեն օր հերոսական ինչ-որ մի նոտայով սկսում ենք օրը և ցավոք սրտի մի մահազդով վերջացնում մեր օրը։ Ամեն օր մենք ականատես ենք լինում այնպիսի իրավիճակների, որ կամ ուղեղի մեջ չի տեղավորվում, կամ չես պատկերացնում, որ կարող է այդպես լինել։ Դուք բոլորդ այսօր ձեզանից յուրաքանչյուր ինչ-որ մի կերպ թիկունքի պաշտպանության գործում կարևոր դեր է կատարել։ Այսօր այդ օրն է, որպեսզի ձեզանից յուրաքանչյուրին մենք պատվենք։ Սեղաններից մեկում մեր 2020 թվականի Արցախյան պատերազմի զոհված հերոսների հարազատներն են, խնդրում եմ ծափահարեք։ Մյուսում աջ կողմում ծնձրից աջ մեր հերոս վիրավոր տղան է։ Եկեք դիտեք մեր կատարած 2020 թվականի կատարած աշխատանքների տեսանյութը ու անցնենք առաջ։